Հայաստանի և Ռուսաստանի միջև քաղաքական երկխոսությունը վերջին ամիսներին ակտիվացել է, հայտարել է Նիկոլ Փաշինյանը Մոսկվայում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հանդիպման ժամանակ։ Նա նշել է, որ ռուսական կողմի հետ մանրամասն խոսել են բոլոր հարցերի մասին, հավելելով, որ այսօր էլ շատ լավ հնարավորություն է ամփոփելու բոլոր քննարկումները։ Մինչ այս հանդիպումը Ռուսաստանը երկկողմ հանդիպում էր անցկացրել նաև Ադրբեջանի նախագահի հետ։ Վլադիմիր Պուտինը Հայաստանի վարչապետին հրավիրել է մասնակցելու Կազանյում կայանալիք BRICS-ի գագաթնաժողովին ու առաջարկել դրա շրջանակում երկկողմ հանդիպում անցկացնել։ Սպասում եմ ձեզ Կազանյում BRICS-ի գագաթնաժողովին, մենք երկկողմ հանդիպում կանցկացնենք և հնարավորություն կլինի զրուցել մի քանի տասնյակ երկրների գործընկերների հետ, որոնք նախատեսում են մասնակցել այդ աշխատանքներին, ասել է Պուտինը։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պիսկովն իր հերթին նշել է, որ Պուտինը Ալիևի և Փաշինյանի հետ հանդիպումներում հավանաբար քննարկել է նաև այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարցը։ Մոսկվայում մեկնարկել է ԱՊՀ անդամ պետությունների ղեկավարների խորհրդի նիստը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի նախագահությամբ, ԱՊՀ երկրների ղեկավարները նախ լուսանկարվել են, իսկ նիստի մեկնարկին Պուտինն անկեղծ ու կառուցողական քննարկումների հույս է հայտնել։ ԱՊՀ-ի շրջանակում փոխգործակցությունը Ռուսաստանի արտաքին քաղաքականության գլխավոր առաջնահերթություններից է, համագործակցության երկրները մեր ամենամոտ հարևաններն ու բարեկամներն են և ռազմավարական գործընկերները, ացման խոսքում ասել է Պուտինը։ Նշենք, որ ԱՊՀ երկրների ղեկավարների գագաթնաժողովին մասնակցում է նաև Նիկոլ Փաշինյանը։ Գլխավոր դատախազությունը պահանջում է երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբայր Ալեքսանդր Սարգսյանից և նրան փոխկապակցված անձանցից ապօրինի ցաքում ունեցող գույք բռնագանձել։ Դատախազության պահանջն է բռնագանձել 14 անշարժ գույք, 8 շարժական գույք, 5 իրավաբանական անձանցում մասնակցություն շուրջ 6 միլիարդ դրամ։ Հակակոռուպցիոն դատարանը սեպտեմբերի 30-ին վարույթ է ընդունել գլխավոր դատախազության ապօրինի ցաքում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ հայցադիմումը։ Հիշեցնենք, 2019 թվականին Ալեքսանդր Սարգսյանի նկատմամբ քրեական հետապնդում է հարուցվել առանձնապես խոշոր չափերի խարդախության մեղադրանքով։ Թոմուս ընկերությունը հոկտեմբերի 7-ին տեղի ունեցած հրդեհի հետևանքով նախնական տվյալներով շուրջ 800 միլիոն դրամի գույքային վնաս է կրել, հայտնում է քննչական կոմիտեն։ Նախաքննություն է կատարվում հրդեհի առաջացման պատճառները, պատճառված գույքային վնասի իրական չափերը, ինչպես նաև հակահրդեհային անվտանգության պահանջների պահպանության հանգամանքը պարզելու համար։ Հրդեհի փաստով քրեական վարույթ է նախաձեռնվել Երևանի Իսակովի պողոտայում գտնվող Դոմուս հիպերմարկետում, հրդեհեր բռնկվել 3, այրվել է կահույք, տեխնիկա, շինանյութ, զոհեր ու տուժածներ բարեբախտաբար չկան։ Ռուսաստանի կողմից բռնակցված Ղրիմի իշխանություններն այսօր հայտնել են, որ Թեոդոսիայի վարելիքի պահեստին ուկրաինական դրոնի հարվածից հետո ավելի քան 1000 մարդ տարհանվել է բռնկված մեծ հրդեհի տարածքին հարակից բնակավայրերից։ Տեղի բնակիչները հայտնել են, որ հրդեհից առաջ մի քանի պայթյունների ձայներ են լսվել։ Ֆրանսիայի պաշտպանության նախարար Սեբաստիան Լեկորնյուն հայտնել է, որ Միրաժ գործանիշների տրամադրումն Ուկրաինայի նախատեսված է 2025 թվականի առաջին եռամսյակում։ Նա նշել է, որ գազո և ժիրոնդի գործարաններում ինքնաթիռները կհամալրվեն ռադիոէլեկտրոնային պատերազմի սարքավորումներով և օդերկիր հրթիռներով։ Լեկորնյուն հավելել է, շարունակվում է նաև ուկրաինացի օդաչուների և մեխանիկների պատրաստումը։